Կել են քյաբա բուտելու, տեսեք ինչ գեղեցիկ չքնախ սիրուն վայր են գեկել, բայց լիաննան ասում է արի ստեղ չուտենք, ես սիրուն տեղը թողած պատկերացնում եք, ասում է արի դուրսը մանգալով ուտենք, բա մենք են գլամուր ձևի մեջ մտած զույգերից չենք, տեսա քյաբաբը պատրաստ է վերցրեցինք, հիմա լիաննան unboxing է անում քյաբաբները, նայք ինչ գեղեցիկ էին պատրաստել, իսկ մենք վայրենավարի ճղեցինք, հեսա էսի մտվեց ինձ, իրան էլ տոպրակի մեջ ա, այսենց մանգալով ուտում ենք, ասեմ ահա որ համով էլ, իսկ դու դրսում քայլելով ինչ ես կերե։